Երկու օրակարգ կա այսօր հայաստանյան քաղաքական դաշտում։ Դա մեկը խաղաղությունն է, մեկը պատերազմն է։ Մեկը ինչ որ պահանջներ հարևանների նկատմամբ է, մյուսը տարածաշրջանում խաղաղություն հաստատելն է։ Դա ոչ թե Նիկոլ Փաշինյանի հետ է պայմանավորությունը, դա օրակարգի, քաղաքական տեսլականի, քաղաքական դիրքորոշման մասին է խոսքը։ Եթե դուք դա կենտրոնացնում եք Նիկոլ Փաշինյանի անձի շուրջ, ապա այո, թող դա լինի այդպես եւ Նիկոլ Փաշինյան թող համարվի խաղաղության խորհրդանիշ, ես դրան ընդհանրապես դեմ չեմ։ Բայց կոնկրետ ժամկետ, ասում եմ, սեպտեմբերին, հոկտեմբերին պատերազմ հենց Տեսեք, չի լինում։ քաղաքական գործիչները նաև կարողանում են քաղաքական վերլուծություններ անել եւ դրա իրավունք ունեն, եւ վարչապետը որպես առաջին քաղաքական գործիչներից մեկը Հայաստանի Հանրապետության դրա իրավունքը ունի եւ դա գնահատական է։ Ի դեպ ասեմ, դա ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչների կողմից էլ է նման բան բարձրաձայնվել եւ բարձրաձայնվել է ամեն տարի եւ ամիսով են ասել մեր պատգամավորները ազգային ժողովի ամբիոնից ասում էին պատերազմը, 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 խաղաղության պարագայում էին ասում պատերազմը։ Ինչ եք զարմանում, ուզում ասեմ, շատ է տարվում։ Պարոն Սիմոնյան, Ձեր իշխանության այս համատեքստում, երբ այսպես ասած ներկուսակցական քարոզարշավների եք գնում հանրապետության տարբեր մարզեր, խաղաղության վերաբերյալ քաղաքացիների կարծիքները ինչպիսին են, դիրքորոշումները։ Դե ասում են շնորհակալություն, մեծ հույս ունեն, որ այս ուղղությունը կշարունակվի, մենք էլ իրենց ի պատասխան ասում ենք, որ իրենք պետք է տեր կանգնեն խաղաղությանը եւ իրենք էլ պատրաստակամություն են հայտնում տեր կանգնել խաղաղությանը։ Էս է մեր հիմնական խոսակցության թեզերը, նաև շնորհակալություն են հայտնում ճանապարհների, դպրոցների, բժշկական ապահովագրության համար շատ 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 մարդ օգտվել է, շատ հաճելի է, որ աշխատել է եւ շատ մարդիկ արդեն օգտվել են դրանից։ Թոշակների համար են շնորհակալություն հայտնում եւ պահանջում են մեզանից որոշ ընդդիմադիր գործիչներին հնարավորինս շուտ ինչ որ ձևով, չգիտեմ, լրացնել, ինձ ասում են՝ «Խի՞ չեք, պատգամավորներ կան, չեն գալի, խի՞ չեք հանում գործից», բան, դե պարզ է, ես բացատրում եմ, որ դրա իրավունքը չկա եւ այլն եւ այլն։ Լրիվ քաղաքականացված խոսակցություններ է տեղի ունենում։ Սիմոնյան, իսկ խոսք գնում է այն մասին, որ սեպտեմբերին կարող է լինել պատերազմ եւ Նոր պատասխանեցի։ Բա բայց ինչ անեմ։ Պարոն Սիմոնյան, պարզապես այդ հարցի հետ կապված դուք մեղադրում Չէ, մի րոպե, դուք հարց տվել եք, հաջորդը խնդրեմ Նարեկ։ Ես կարող եմ այդ հարցի հետ կապված մի բան Չէ, եկեք պատտվենք, հիշեք։ Լավ, խնդրեմ։ Լսեցիք, կարող է ուրիշ բաներ ասել։ Կարող եմ։ Ժողովուրդը, երբ որ դուք ասում եք, որ սեպտեմբերին լինելու է պատերազմ, դա որպես շանտաժ է դիտարկում, Ես արդեն պատասխանել եմ, ես արդեն այդ հարցին պատասխանել եմ։ Քաղաքական գործիչները քաղաքական վերլուծություններ են կարողանում անել, իսկ երկրի վարչապետը ունենալով ինֆորմացիա, տիրապետելով ամբողջ պրոցեսներին, կարող է նաև նման չընդհատես։ Կարող է նման կանխատեսում անել։ Ես նաև նշեցի, որ մեր ընդդիմադիր գործիչները նույն բանն են ասում, նույն բանն են ասել, նույնիսկ խաղաղության պայմաններում, որը որ մենք հիմա ունենք, մեր պատգամավորները վեր են կենում եւ գոռում են, որ պատերազմ է եւ այլն եւ այլն։ Խի դուք դա ընդդիմադիր գործիչների մոտ չեք տեսնում, երբ որ վարչապետը նույն բանն է ասում արդեն ավելի հիմնավոր ձևով, ձեր մոտ դա զարմանք է հասկանում։ Մարդիկ, բա մարդիկ ինչ են մեզ ասում շնորհակալություն խաղաղության համար։ Մարդկանց երեխաները չեն մահանում, չեն եթում, մարդը ավելի քիչ անհանգիստ է, երբ որ իր երեխան զորակոչվում է բանակ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն բա ոնց չխոսեն մարդիկ, իհարկե խոսում են դրա մասին։ Իմ հարցը նրա մասին էր, որ երբ որ դուք ասում եք, եթե մեզ չընտրեք, սեպտեմբերին կլինի պատերազմ, հանրությունը, մարդիկ, ովքեր ձեզ հետ հանդիպում են, դա ինչ էին դիտարկում որպես նախազգուշացում։ Ասում են սրանց էջը շուտվանից բաներ, շուտ արեք, փակեք։ Ասում են սրանց էջը փակեք, պրծնենք մենք այս խոսակցությունը։ Չես եմ ասում։ Պարոն Սիմոնյան, կներեք, դա, պարոն Սիմոնյան, Իսկ դուք ինչի եք մին ընդհատում ինձ, այդ ինչ թազավոր։ Չէ, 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 չէ։ Պարոն Սիմոնյան, դա պարզապես Հայաստանի վարչապետի վերլուծությունն է, թե նա նաև տեղեկությունների է տիրապետում, որովհետև ասում են 18 թվին եկավ, չասեց ինչ իրավիճակ է, պատերազմ եղավ, հիմա նոր աշխատելաոճ եք, հա, որտեղ գիտեք, որ պետք է պատերազմ լինի, նախօրոք ժողովրդին ասում եք, խնդրեմ հստակեցնել, վերլուծություն է, թե հստակ տեղեկություն։ Ես արդեն երրորդ անգամ եմ դրան պատասխանում։ Քաղաքական գործիչները քաղաքական վերլուծություններ կարող են անել Հայաստանի Հանրապետության վարչապետը, ունենալով բավարար ինֆորմացիա եւ քաղաքական վերլուծություն անելով, ինչպես նաև ակնհայտ լինելով, որ Հայաստանի Հանրապետությունում փաստացի կա երկու բևեռ։ Դա հարևանների նկատմամբ պահանջներ ներկայացնող բևեռն է, օրինակ Ռոբերտ Քոչարյանը, որ ասում է իր ասուլիսի ժամանակ, որ այսօրվա իրավիճակում սահմանափակվել 29743 կիլոմետր քառակուսի կիլոմետրի մեջ դա ուտոպիա է, եւ խոսում են պահանջատիրության մասին, տանում են այդ խոսույթը, որ մարդիկ, ովքեր որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը դեմ են, այն դեպքը դուրս էր եկել, ինձ ասում էր, բան, Նախիջևանն եմ ուզում, Կիլիկիան եմ ուզում եւ Ղարաբաղն եմ ուզում։ Այդ խոսույթը պատերազմի մասին է, այսինքն ուզում եմ որն է, դա ոչ մեկ չի, հա։ Չէ, դա քաղաքական, լսեք, Ռոբերտ Քոչարյանը իր երազանքներով թող գնա իրանց տանը, թող գնա իրանց տանը բանը, բայց երբ որ ամենամեծ ընդդիմադիր խմբակցության ղեկավարը պարլամենտում այսօր գտնվող նման բան է ասում, եւ ակնհայտ է, չէ, բայց այդ մարդը եւ ակնհայտ է, չէ, որ հանրությունը նման խոսակցության մեջ է հայտնվել եւ հայտնվում է, եւ դա բնական քաղաքական վերլուծություն է, եթե դուք նկատի ունեք, որ տենց տվյալներ կան, որ սեպտեմբերի էսինչ օր, էսինչ sense բան, բնական է նման տվյալներ չկա։ Կներեք, Քոչարյանը չի ասում է, ես գամ իշխանության պատերազմ սկսեմ Արցախը վերջում։ Ասում է, հիմա տարածաշրջանում լարված իրավիճակը, չգիտեք վաղը մյուս օր մի քանի տարի հետո ինչ աշխարհաքաղաքական կարգեր կհաստատվեն, սահմանները ինչպես կփոխվեն։ Ասում է, եթե լինի հնարավորություն առիթ, պետք է օգտվել դրանից։ Դե շատ բան է ասում, շատ վատ բան է։ Իհարկե վատ բան է։ Ոչ, իհարկե ոչ, ոչ, միանշանակ ոչ, երբեք, ոչ Թուրքիայի պարագայում, ոչ, այդ ինչ եք խոսում դուք։ Իսկ հիմա Ադրբեջանը մեր թուլացած վիճակից օգտվի եւ մտնի դարձնի, ասենք մի հատ Կուճուրիկ Երևան քաղաք թող։ Այդ ինչ եք ասում։ Այդ ձեր հարցը համ վրդովեցնող է, համ ակնհայտ դուք ձեր հարցի պատասխանը տվեցիք։ Իհարկե ոչ, երբեք Հայաստանի Հանրապետությունը չպետք է ունենա տարածքային պահանջներ եւ չունի իր հարևանների նկատմամբ։ Այդ ի՞նչ է։ Այսինքն դուք ինչ եք ենթադրում։ Հայաստանի Հանրապետության պարլամենտական երկրի պարլամենտի նախագահին հարցնում եք, ասում եք, մենք պետք է սպասենք Ադրբեջանը թուլանա։ Ոչ, եթե շատ վատ բան է ասում, շատ վատ բան է ասում, անթույլատրելի բան է ասում, խայտառակ բան է ասում։ Ու դրա համար, ու դրա համար, ու դրա համար ինքը վաղը մյուս օրը այստեղ նույնիսկ չի հայտնվելու իր այդ խոսում։ Այդ իր երեխեքն են գնալու կռվեն կամ այդ ինչ է, դարերով մեզ գցում է կախվածության մեջ Ռուսաստանից, Ֆրանսիայից, Ամերիկայից կամ որևիցե մեկից։ Ոչ, մենք պետք է տարածաշրջանում անենց հարաբերություններ կառուցենք, որ որևիցե մեկը չմտածի մյուսի վրա հարձակվելու։ Հավերժ, հավերժ թշնամ, հավերժ թշնամություն, ինչ դիվանագիտորեն։ Լսեք, հորով մորով արեց Հայաստանի Հանրապետությունը 10 տարի ինքը իր իշխանության օրոք, թե ինքը հարստացավ։ Այդ Հայաստանի Հանրապետությունը 29743 քառակուսի կիլոմետրը տենց շենացրեց, վերականգնեց, ուժեղացրեց, թե գույք պարտքի դիմաց տվեց, ասենք, ռազմավարական բաներ եւ Հայաստանի անկախությունը, բանը, ինքնուրույնությունը տվեց ուրիշ երկրի։ Հիմա էլ բա պետք է ինքը տենց բան է ասա իսկականից։ Անկեղծ հավատաս չի գալիս։ Ոդկասթի ժամանակ ասում էր, Չեմ նայել, փառք Աստծո։ որ կարող է իրավիճակ փոխվել, պետք է Հայաստանը դրանից ինչ որ հետևություն Խայտառակություն է, շնորհակալ եմ քեզ այդ հարցի համար, խայտառակություն է։ Խայտառակություն է դա։ Դա անընդունելի է։ Իսկ դուք վերջա դուք երրորդ, չորրորդ հարցն եք տալիս։ Խնդրեմ, ստեղ, խնդրեմ։ Ինչ ամոթ հա։ Ես լուրջ զարմանում եմ, որ քաղաքական գործիչը, որ լավն է, վատն է, հարցը դա չի, բայց այդքան ժամանակ բանի մեջ է, հա, այդ քաղաքականության մեջ է, նման բան կա, այդ Ստամբուլը արյանցով սարքենք, մտնենք Սասուն, էլ այդ ինչ ասելու բան։ Արցախն ու Ստամբուլը նույն հարթության Լսեք, Ստամբուլը չէ, ասենք, չգիտեմ, արևմտյան այն պատմական Հայաստանը բան են, ես այն մարդու տրամաբանության մեջ եմ, որի հետ այն օրը հանդիպել եմ, հա, այդ նույն տրամաբանությունն է, դա խայտառակություն է։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր տարածաշրջանը խաղաղ լինի, պատերազմ չլինի, որովհետև ասում եմ, այդ Հայաստանի վերջի մասին է ինքը խոսացել։ Բայց մենակ մեզանից չի կախված, չէ՞։ Մեզանից է կախված։ Մենակ չէ, բայց մեզանից էլ է կախված։ Այս խոսույթից, այ Քոչարյանի նման քաղաքական գործիչների, այդ ռևանշիստական, այդ դուք հասկանում եք դա ինչի համար է արվում։ Լսեք, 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 դա արվում է նրա համար, որ Հայաստանը լինի այլ պետության կազմում կամ առնվազն կախվածության մեջ լինի, որ լինի ռուս խաղաղապահ եւ լինի հավերժ պատերազմ, որտեղ լինի մոդերատոր։ Ես զարմանում եմ, որ այսքան տարի սա ասում եմ, սա ասենք յուրաքանչյուր տաքսու վարորդին մոտեցեք, հարցրեք, քաղաքական վերլուծություն կանի եւ ձեզ կբացատրի մարդ, որը որ քաղաքականությամբ չի զբաղվում։ Էս ի՞նչ է, էս ի՞նչ է։ Խայտառակություն է, դա եթե տենց բան ասեք, խայտառակություն։ Դե երբ եմ վերջին անգամ խոսացել հիշացրու։ Հələ մի հատ հիշացրեք։ Ով վերջին անգամ, օր անուն ազգան, անուն ազգան։ Դուք եք խոսում, դուք եք խոսում։ Դա տենց չի լինում։ Ուրեմն, բայց ընդդիմադիր ուժերից մեկի մոտ այժմ իսրայելցի գեներալ կա, որը Արցախյան պատերազմի ժամանակ գործող պաշտոնյա էր, այդ իմաստով մեր ռազմական տվյալների արտահոսքի վտանգ չկա եւ արդյոք մեր ազգային անվտանգության ծառայությունը տեղյակ չէ բոլորից, թե տեղյակ լինելով է դա թույլատրել։ Հիբրիդային պատերազմի վառ օրինակ։ Ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանը աղջիկները ինչ անում, մատակարարում Ադրբեջանի բանին, խնդրեմ։ Տարածված YouTube-ը չի։ Ադրբեջանի էլիտարի ծառայությունների համար։ Եվ բան ոնց ասենց հիմար բաներ են տարածում։ Բա հիբրիդային պատերազմը ոնց է լինում։ Հիբրիդային պատերազմը ինչ պետք է անեն։ Այսինքն ուղղակի գիտեք ինչն է նաև հիբրիդային ակնհայտ, որ իրանք դե մեր երկիրը չեն ճանաչում, չգիտեմ որ մեր երկրում նախ Ալեն Սիմոնյանի մասին երևի կոշիկի չափը մենակ դեռ չգիտեն, մնացած ամեն ինչ գիտեն, բայց բա դա արվում է դրսից։ Երբ որ նայում եք, 43 համար եմ հագնում, դա անում են, նայում ես որտեղից է գալիս, Երևում է որտեղից է այդ լրատվամիջոցները։ Որտեղից է, պարոն։ Ձեր հարցը ո՞րն է։ Իսրայելցի գեներալը ռազմական փորձագետ է, փորձատու է, Դե դերից մեկին։ Չի կարող պատահել, որ ազգային անվտանգության ծառայություն դրանից տեղյակ չլինի։ Ես խնդրում եմ այդ հարցով դիմեք ազգային անվտանգության ծառայությանը։ Ես ազգային անվտանգության տեղեկություններին չեմ տիրապետում եւ ես դրա իրավունքը չունեմ, այնքանով վատ եմ գնահատում, քաղաքական գնահատական կարող եմ տալ, քաղաքական գնահատականը այն է, որ այդ մարդիկ Հայաստանի Հանրապետությանը վերաբերում են որպես բիզնես պրոյեկտ, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի վաճառվում եւ Հայաստանի Հանրապետությունը նույնպես չի վաճառվում ոչ դոլարով, ոչ եվրոյով եւ առավել եւս ոչ էլ ռուբլիով եւ չի վաճառվելու, եւ այդ պրոյեկտը արդեն իսկ ակնհայտ է, որ չի ստացվում։ Պարոն Սիմոնյան, արդյոք Մտածվենք, հետ կգանք։ Չէ, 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 Պարոն Սիմոնյան, տեսեք, նախորդ իշխանության ժամանակ, երբ որ հասունացել էր այդ իշխանափոխության ժամանակը, Տենես մտ, ես չհասկացա, ինչ ասում։ Նախորդ իշխանության օրոք, երբ հասել էր արդեն իշխանափոխության ժամանակը, մեզ անընդհատ սպառնում էին, որ Ղարաբաղ ենք կորցնելու։ Հիմա դուք մեզ սպառնում եք, որ պատերազմ է լինելու։ Այսինքն, դա ինչ է, այսպես ասեմ, վատ փորձ, թե ինչ, նրանք Բացատրեմ, լավ հարց եք տալիս։ Շատ լավ հարց եք տալի, բացատրեմ։ 18 թվականին բնական այդ խոսակցությունները կար, բայց այդ խոսակցության հիմքը հետևյալն էր, որ գործող այն ժամանակվա գործող իշխանությունները բերել էին, հասցրել էին բանակցային պրոցեսը տուպիկի եւ դրա մասին այստեղ բաց ասում էին, վերջացնում եմ էլի։ Ներողություն եմ խնդրում, դուք հարց տվել եք, որ դուք ձեր կարծիքը արտահայտեք, թե իմը։ Կարող եմ արդեն պատասխանել, չընդհատեք։ Իրանք բերել էին բանակցային պրոցեսը, հասցրել էին մի իրավիճակի, որտեղ ակնհայտ էր իրանց համար առնվազն եւ իրանք գիտեին, որ հավանականությունը պատերազմի շատ մեծ է, դրա մասին խոսում էին եւ նույնիսկ 2020 թվականի հունվար թե փետրվար ամիսներ ես դրա մասին ասել եմ, Սերժ Սարգսյանը իրան կոռուպցիայի մեջ մեղադրվող դատավարության ժամանակ 2020 թվականի հունվար-փետրվար ամսի մասին է խոսքը, մեգաֆոնը վերցրել էր, ասում էր Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, մենք զարմանում ասում ենք, ինչ ես այս բաներ խոսում։ Իրանք գիտեին, որ բանակցային պրոցեսը, դա մենք դրա մասին էլ ենք շատ խոսել, հա, ապրիլյան պատերազմը, այդ դրանք, այդ ամեն ինչը գալիք պատերազմի անոնսն էր։ Ինչ վերաբերում է հիմիկվա մասին, ես ասում եմ հետևյալը, որ կա երկու քաղաքական ուղղություն։ Եթե դու քո քաղաքական ուղղությունը ընտրում ես, ինչպես Նարեկը մեջ բերեց Քոչարյանի ասածներից, հա, որ դու պետքա հենց Ադրբեջանը թուլանա կամ, չգիտեմ, Թուրքիան թուլանա կամ որևէ այլ երկիր թուլանա, դու պետք է իրա վրա հարձակվես։ Եթե դու պահանջատիրական բաներ ես ներկայացնում, պահանջներ ես ներկայացնում քո հարևաններին, բնական է, դա կազուս բելլի է, դա պատերազմի առիթ է եւ դու ակնհայտ անոնս ես անում, որ դու հարձակվելու ես եւ դու նման բանի ես պատրաստվում։ Իսկ դա նշանակում է, որ այն երկիրը, որ այս պահին քեզանից ուժեղ է, ռազմականորեն, քաղաքականորեն, ֆինանսապես, չգիտեմ ինչ-ինչի բերումներով, միանշանակ է, չի թողնելու, որ դու գա այն պահը, որ ինքը թույլ լինի։ Եւ ես ու դուք հիմա որ խոսում ենք, ես կարող եմ որպես քաղաքական գործիչ ասել հետեւյալը. 2020 թվականի պատերազմ է տեղի ունեցել, որից հետո Հայաստանը եւ Ադրբեջանը սահմանը վերարտադրել են Հայաստանի եւ Ադրբեջանի։ Եվ դրանից հետո եթե գալիս է մի ուժ, որը որ ասում է ես այդ սահմանը, սահմանազատումը, սահմանագծումը չեմ ճանաչում, ես պետքա 29743 քառակուսի կիլոմետրից դուրս մտածեմ, բնական է, հա, ես որպես քաղաքական գործիչ եւ դուք որպես ուղղակի քաղաքացի մարդ կարող են կանխատեսել, որ այո, կարող է պատերազմ լինել։ Դրա մեջ ինչ որ տենց մարտավարական քաղաքական հնարք տեսնելը որևէ ձևով տեղին չի։ Ասում է պայմանավորվել եք Ալիևի։ Հարգելի, խնդրում եմ, էլի, հերթով կգամ, քիչ ինչ ես։ Պայմանավորվել եք Ալիևի հետ երբ Ինչ է։ Չէ, իհարկե չենք պայմանավորվել եւ նման պայմանավորություն չունենք, նման պայմանավորություն չունենք։ Մենք պայմանավորվել ենք Ալիևի հետ, որ խաղաղություն ա լինելու, առևտուր ենք անելու եւ այդ ուղղությամբ գնում ենք եւ շատ-շատ դրական եմ գնահատում նաեւ Ադրբեջանի նախագահի վերջի հայտարարությունը, որտեղ ինքը նույնպես խոսում է խաղաղության մասին, բայց ձեզ այդ ոչ մեկ դրա մասին մեջբերում չարեց եւ չխոսեց, պետք չի հավատալ։ Պետք չի հավատալ։ Այ հենց է դա, այ հենց է դա կարևորը։ Պետք չի հավատալ, Ռուզանա, վերջացնեմ։ Պետք չի հավատալ, պետք է հավատալ սեփական գործողություններին, սեփական պետության քայլերին։ Դուք այն ժամանակ էլ չէիք հավատում, դուք մինչև խաղաղության պայմանագրի կետերը հրապարակելը, դուք մինչև դա էլ չէիք հավատում, մինչև սահմանին մարդ չսկսվեց զոհվել, դուք դրան էլ չէիք հավատում, մինչև մենք խաղաղության պայմանագիրը նախաստորագրում չարեցինք, դուք դրան էլ չէիք հավատում, ասում եմ, բնական է, կարող եք չհավատալ, բայց տեսեք ով ինչ քայլեր է անում, տեսեք, բերում եք ինձ հաճախ ասում եք հռետորաբանությունը փոխվել է, չի փոխվել։ Հիմա էլ համացանցում 2022 թվականի նյութ են շրջանառում եւ փորձում են ներկայացնել դա որպես Ալիևի վերջերս ասած։ Ես հասկանում եմ, որ այն ուժերը, որոնք հիմա նաև դահլիճում են, այն ուժերը, որոնք հիմա ուզում են պարլամենտ մտնել, իրանց պատերազմ է պետք եւ պատերազմի մասին խոսակցություն է պետք, որպեսզի իրանք կարողանան դրա վրա քաղաքական բան կառուցեն։ Բայց չկա հիմա պատերազմ, հիմա պատերազմ չկա, խաղաղությունը, այո, եւ ոչ, մենք խոսում ենք խաղաղության արժեքի մասին։ խաղաղության արժեքի, ոչ, խաղաղության արժեքի մասին ենք խոսում։ Քրիստինե Վարդանյանը ստեղ դահլիճում ընդամենը մի տարի առաջ, ես էլ դուրս եմ եկել, իրան արձագանքել եմ, կարող եք բացել, նայել, տեսանյութը կա։ Պատերազմը հիմա բոմբերը թռնում են, ռակետ, ասում է Քրիստինա Վարդանյան, հանգստացեք, չկա տենց բան։ Արդեն 2 տարի է մեր սահմաններին մարդ չի զոհվել։ 1994 թվականից այս կողմ նման բան գոյություն չի ունեցել։ Հիմա պատերազմա թե խաղաղությունա։ 1994, 90, չգիտեմ, Սովետի փլուզումից այս կողմ չի եղել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը իրար մեջ առևտուր անեն։ Չի եղել, որ Ադրբեջանի ղեկավարը եւ Հայաստանի ղեկավարը խոսեն երկու կողմից խաղաղության մասին։ Չի եղել։ Ու ես, բնական է, ու դուք պետքա վախենաք, իհարկե պետքա վախենաք։ Մենք պետքա վախենանք այդ խաղաղությունը ձեռքից բաց թողնել։ Բաց թողնել։ Որ պահանջներն ենք բավարարել։ Կասեք, կասեք, լսեք, դա մեր սահմանադրության փոփոխության ծրագիրը եղել է 2020 թվականի սկզբին։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Այդ իսկ կլինի պատասխան։ Եղել է, որ ես բանա, մի րոպե, եղել է բան, որ ես չպատասխանեմ։ 5 տարի ես դեր հարցերին պատասխանում։ Ես եմ հետ գալի ասում, այն բառն էլ ասեցի պատասխան։ Հիմա թող հռչակագրին եք անդրադառնամ, սահմանադրությանն եք անդրադառնամ, հետո մի հատ էլ հարց կտաս Կարինե ջան։ Կարինե, բայց ես ուզում եմ, բայց ես կարամ պատասխանեմ, կարամ պատասխանեմ, բայց նոր իրավիճակ է, չէ՞, 20 թվականի փետրվարից, մարտից հետո պատերազմ ա եղել, կովիդ ա եղել, ուկրաինական պատերազմ ա եղել, պատերազմը շարունակում է, բանը ԱՄՆ-ն եւ Իսրայելը հիմա մեր հարևան Իրանի հետ պատերազմի մեջ է։ Դուք հասկանում եք, որ բան ա փոխվում։ Ինչ անի։ Ես կարամ ես պատասխանեմ։ Նոր իրավիճակը պարտադրում է նոր լուծումներ։ Եթե դու սկսում ես դահուկներ քշել, դու պետք է սկսես նաև այդ կանոնները պահել, որպեսզի չընկնես գլուխդ չջարդես։ Հայաստանի Հանրապետությունը տեղի ունեցող իրավիճակում, որտեղ հիմա մարդիկ կան, որ երրորդ համաշխարհային պատերազմ են ասում, իրա դերն է բանանում։ Ժողովուրդ, լավ չի, որ Հայաստանի Հանրապետությունը հիմա որևիցե պրոցեսի մեջ, որտեղ պետք է մեր երեխաները զոհվեն, չկան։ Վատ է դա, վատ է դա։ Ես կարծում լավ է։ Բայց վատ է, երբ որ ասում են մենք չլինենք կլինի պատերազմ։ Լսեք, լավ է թե վատ է, դա իրականությունն է։ Ուրեմն կրկնում եմ, լավ է թե վատ է, դա իրականությունն է, որովհետև դուք բոլորը իմ հետ միասին ստեղծել ենք մի պետություն, ստեղծել ենք մի հանրություն, մի խոսույթ, որտեղ մեր ընդդիմությունը մտածում է, որ ինքը պետք է պահանջատիրական բաներ առաջ քաշի, քաղաքական պահանջներ քաշի եւ դրանով գա քաղաքական օրակարգ։ Մենք ենք մեղավոր, մենք բերել ենք, մեր բևեռացումը հետ ենք արել։ Այո, Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը, քաղաքացիական պայմանագիրը, խաղաղության կուսակցությունը եւ այո, մնացածը, դրանք մեծամասնությունը, հիմնական ընդդիմադիր դերակատարները, դրանք պատերազմի կուսակցությունը։ Հիմա իրողությունը դա է։ Եթե մարդիկ, կրկնում եմ, ասում են, որ իրանք պահանջ պետք է ներկայացնեն եւ այս քառակուսի կիլոմետրից դուրս իրանք պետք է չդուրս գան, դա կոչվում է պատերազմ։ Անունը ինչ ուզում եք դրեք։ Հիմա էտա ինչ եք դուք, այսինքն ինչ պետք է ես ասեմ, որ այդ տրամաբանության մեջ չտեղավորվեմ, ես չեմ հասկանում։ Ես մեղավոր եմ, որ Ռոբերտ Քոչարյանը դրա մասին է խոսում։ Ես մեղավոր եմ, որ մնացած քաղաքական ուժերը այդ ուղղությունն են տանում։ Ու ասում եմ, նպատակը հետեւյալն է, ժողովուրդ, Սովետական Միությունը փլվելուց հետո, Սովետական Միությունը փլվելուց հետո բոլոր տեղերում, Միջին Ասիայում, Ուկրաինայում եւ մեր տարածաշրջանում թողել է չլուծված սահմանային հարցեր։ Մեզ էլ ասել է, դուք էս որ ապրում եք Հայաստանի Հանրապետությունում, դուք միշտ երազեք, որ ձեր տունը մենակ ստեղ չի, ընդեղ էլ է ձեր տունը, ընդեղ, մենք էլ ձեզ տիրություն կանենք, որ մենք միշտ կախված լնենք իրանցից, մենք իրանցից միշտ կախված լնենք։ Էս ես հեծանիվ չեմ հորինում։ Եւ այո, կա պատերազմի կուսակցություն, կա խաղաղության կուսակցություն։ Եւ այո, 2026 թվականի ընտրությունների ամսի 7-ի ընտրությունը լինելու է խաղաղության եւ հնարավոր պատերազմի մասին։ Էլի բաներ Կարինե ջան, սպասեք, սենց հերթով կարող։ Այդ քարտեզը, որ դուք գցել եք ձեր 21 թվին դուք Արցախի քարտեզով Նիկոլ Փաշինյանը հպարտ քաղաքացու անձնագիր Ես եմ այդ քարտեզի հեղինակը։ Արցախով էր տարածում։ Հիմա երբ դուք Հայաստանով եք տարածում, դրա համար մարդիկ չեն հավատում, որ դուք ձեր իշխանությունը այս Հայաստանի այս տարածքներ է պահելու։ Եվ եթե այս քարտեզի արդեն Հայաստանի Գեղարքունիքից, Ջերմուկի դիրքերից դուրս եկած լինեին ադրբեջանական զորքերը, մենք գուցե հավատայինք, որ դուք, այսպես ասած, այս քարտեզը ամբողջական է եւ գուցե մարդիկ ավելի սիրահոժաբար վերցնեին այդ քարտեզը։ Ես չեմ ուզում հիմա խոսել հավատից, ես ուզում խոսել գործերից։ Ակնհայտ է, որ այս քարտեզը, այն սպառնալիքը, որը որ դուք մատնանշում եք Հայաստանի քարտեզից այս կողմ գտնվող Ադրբեջանի Հանրապետությունը, ասել է եւ գործով ապացուցել է, որ այլևս սա Հայաստանի Հանրապետության սահմանն է, հա ջան։ Դուրս չի գալի։ Հարգելիս, տեղյակ եք, որ սահմանագծում եւ սահմանազատում պրոցես գոյություն։ Իսկ տեղյակ եք, որ չէ, այդ տեսնում եք, որ կարդաք փաստաթղթերը, այլ ուղղակի ոչ թե մենակ թիվ 5-ի բաներ, լուրերը նայեք կամ մենակ ընդդիմած, բա որ կարդացել եք, բա որ գնում է նախ գործընթացը, բա որ կարդացել եք, ուզում եմ Կարենը կթողնես վերջացնեմ։ Չեմ ասելու քեզ։ Այտենց, որտեվ հարց ես տվել, ուզում եմ այդ հարցին հələ պատասխանեմ։ Այ որ վերջացնեմ այն հարցը, կարող եմ մարդ ես, բարի գտնվեմ եւ պատասխանեմ այն հարցին։ Կարամ պատասխանեմ, որ փաստաթղթերը կարդալիս լինեիք, կտեսնեիք, որ հիմնարար փաստաթղթում, որը որ վավերացվել է թե Ադրբեջանում, ի դեպ էդ էլ էիք ասում Ադրբեջանը չի վավերացնելու, այստեղ կանգնած ասում էի վավերացնելու բան, 3 օր հետո Ադրբեջանի նախագահը ստորագրեց։ Փաստաթղթում հստակ գրված է, որ Հայաստանի սահմանը վերևից մինչև Իրանի սահման եւ Ադրբեջանի սահմանը վերահանվելու է, այսինքն դրանով Ադրբեջանի կողմ, ադրբեջանական կողմը նույնպես ստորագրել եւ հաստատել է, ինչպես նաեւ բառացի մի քանի անգամ Ադրբեջանի նախագահ, այն որ ասում եք, բա ինքը ինչի տենց բաներ չի ասում, մենակ դուք եք ասում, ասել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ճանաչում է, նույնիսկ այն հին տեսանյութը, որը որ դուք տարածել էիք, դուք նկատի չունեմ անձամբ ձեզ, որը որ տարածել էին 2022 թվականի, այնտեղ նույնպես Ադրբեջանի նախագահ դրա մասին ասում է, բայց լսել չեք ուզում, տեսնել չեք ուզում, խոսում եք հավատից։ Տեսեք, տեսեք, ես ապացույցներ բերեցի, ինչ կարող եք ասել, ասեք Կարինե ջան։ Չլսեցի։ Այ ախպեր, մի հավատացեք, ես ասում եմ, դուք ստորագրած փաստաթղթերին հավատացեք, դուք հավատացեք այսօրվա իշխանության որոշմանը, հավատացեք Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրությանը։ Մնացածին մի հավատացեք, որտեղ աշխարհում ամեն ինչ կարա լինի։ Խաղաղության պայմանագրի վկա Թրամփը, Ինչա։ Հա։ Խաղաղության պայմանագրի այդպես երաշխավորը չէ, վկա Թրամփը, ասում է, որ այլևս որևէ միջազգային փաստաթղթեր, իրավունքներ գոյություն չունեն, կա ուժի գործոնը։ Դուք հիմա ասում եք հավատանք Ալիևի։ Չէ, դրա համար չէ։ Բա դուք նկատել եք, որ իմ, որ ձեր բերված օրինակի աշխարհի ամենամեծ եւ հզոր պետություններից մեկի, եթե ոչ ամենամեծ պետության մեկի ղեկավարը ստեղ նաեւ ֆինանսական, ինչպես նաեւ քաղաքական ներդրում է արել եւ այդ երկրի նաեւ փոխնախագահը եկել է ստեղ եւ դրա մասին խոսել է։ Եթե մենք հավատով լինեինք եւ մենակ հավատի վրա հիմնվենք, այսքան փաստաթուղթ, այսքան պայմանագիր, այսքան բան չէր լինի, բայց պարզ է, որ աշխարհում գոյություն չունի 101%-անոց եւ նույնիսկ 100%-անոց բան, որովհետեւ մեր երաշխավոր իր ռուսական բազան ստեղ ունեցող, ինչպես նաեւ խաղաղապահներին Լեռնային Ղարաբաղում ունեցող մարդը արեց հետեւյալը, որը որ երաշխավոր էր, դարավոր բարեկամ էր, ասեց Ղարաբաղի բնակչության, ասեց դե զգուշ դուրս եկեք, հանկարծ ստեղ մի բան ձեզ չլինի, դավայ դուրս եկեք։ Բա ինչ պետք է անենք։ Այո, բա ինչ պետք է անենք։ Միանշանակ, ներողություն, այդ Պրագա ճանաչելը նշանակում է, Պրագա ճանաչելը նշանակում է այս Հայաստանը ճանաչելը։ Ես չէի կարող Հայաստանի Հանրապետությունը չճանաչել, հասկանում ես, որովհետև եթե դու Հայաստանի Հանրապետությունը չես ճանաչում, ի հայտ է գալի, օրինակ ՀԱՊԿ-ի այն հայտարարությունը, որ ասում էր, դե մենք ոնց խառնվենք, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները դեմարկացված եւ դելիմիտացված չէր, այսինքն պարզ չի Հայաստանի Հանրապետության սահմանը որտեղ է։ Հայաստանի Հանրապետության հետս չանաչանա կռիվ մի արա։ Ամոթ է, ամոթ է, ամոթ է, ամոթ է, ամոթ է, մի րոպե սպասի։ Չէ, ես ասել եմ, ես կհանդիպեմ իրանց հետ, միայն իրանց եթերում, իրանց եւ մի քանի խմբագիրների հետ, մնացած դեպքում Կարինե ջան, ինչ կլինի վերջացնեմ ասածս։ Որտեւ կարեւոր է, որտեւ դուք տենց բաց եք թողում հարցերը, ձեզ թվում է ընթացքում մի հատ էլ երկու հատ էլ խոսակցության, մի րոպե, ստոպ, ստոպ։ Եվ հա, բա ինստիտուցիոն հիշողություն ունեք, բա Պրագայում եթե վերադառնանք, այդ դրան ձնին է կվերադառնանք։ Պրագայում եթե Հայաստանի Հանրապետության տարածքները մենք չճանաչեինք, մենք Պրագայում ոչ թե Հայաստան բանն ենք անոչաղ, Ադրբեջանի տարածքն ենք, մենք մեր տարածքն ենք, որտեվ Հայաստանը սկսում է այնտեղ, որտեղ որ ավարտվում է Ադրբեջանը։ Եթե դու չես ճանաչում դա, քո ամենամեծ դաշնակից եւ երաշխավորը ձեր կողմից, ձեր ուժի կողմից սիրված, Ռոբերտ Քոչարյանի կողմից սիրված, Պուտինի գլխավորության մեր դաշնակիցը ասում է դուք, որ դե ինքն է ասում, հա, ես չեմ ասում։ Տեսեք, որ Քոչարյանը Պուտինին սիրում է, դա չի նշանակում, որ մենք վատ հարաբերություններ ունենք Պուտինի հետ, դրա մասին չի խոսքը, որովհետև դուք եք երաշխավոր առաջ քաշում եւ Տրամպի հետ կապված կասկածներ հայտնում։ Ես ասում եմ, որ աշխարհում միանշանակ որևէ բան չկա, եւ եթե դուք Տրամպի քաղաքական միջնորդությունը թերագնահատում եք, ես ասում եմ, մենք ունենք ավելի հստակ բան, եւ այդ դաշնակիցը, երբ որ ժամանակը եկավ, ասեց, դե ոնց որ պարզ չի Հայաստանը որտեղ է սկսվում եւ որտեղ է ավարտվում, եւ մեզ ես եմ զանգել, բա էս ինչ է, էս ինչ ժանր է ուզում, էս ինչ ժանր է, մի րոպե, մի րոպե, ես մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, իսկ այսքան տեսախցիկի առաջ, որ ասում եմ, քեզ թվում է ոչ մեկ այնտեղ ինտերնետ չունի, չնայած կարող է, որ ոչ մեկ այնտեղ ինտերնետ չունի, այդ ինչ խոսալու, կամ ելը կներես, էլի, էս ինչ ժանր է, պատասխանում եմ հարցին, այնտեղից ասում ես, որ զանգում եք, ես որ ես Պուտինին չեմ զանգում, ես Պուտինին չեմ զանգում, ես Պուտինին չեմ, դա ձեզ չի վերաբերում, դրան կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, երբ որ պատեհ կգտնի։ Ինձ մի ընդհատեք, պատասխանում եմ հարցին, չխոսաք Պրագայի մասին։ Դա հակահայկական, հակա Հայաստանի Հանրապետության դեմ նարատիվ է, Հայաստանի Հանրապետությունը Պրահայում ճանաչել է իր սեփական տարածքը, դրանով պահպանել է Հայաստանի Հանրապետությունը գաղութացումից, ծայրագավառ դառնալուց եւ իշխանությունը կորցնելուց։ Ով որ խոսում է Պրագայի մասին բացասական տրամադրվածությամբ, ուզում է, որ Հայաստանի Հանրապետությունը որպես անկախ երկիր չլինի։ Հաջորդ հարցը։ Հանդիպում եք քաղաքացիների հետ և տարբեր դժգոհություններ լինում նաև։ Այո։ Ինչպես եք վերաբերվում այդ դժգոհություններին, օրինակ արցախցի կնոջ դժգոհությունը բազմաթիվ արձագանքներ լսեցինք։ Հարցը չհասկացա։ Ես կարծում եմ, որ նախ եւ առաջ ես շատ, Նարեկ ջան, խանգարում ես։ Նախ եւ առաջ շատ հետաքրքիր է, որ Հայաստանում այլևս, ինչի Հայաստանում, աշխարհում երևի տենց օրինակ շատ քիչ կա, ենթադրում եմ, որ չի լինի, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարը մետրոյում կարող է քաղաքացիների հետ շփվի, եւ ես երեկ համացանցն էի նայում, բացի դժգոհություններից եւ մնացածից, շատ ու շատ տարբեր երկրներից ակնհայտ էր, որ մարդիկ ուղղակի ապշած են, որ Հայաստանի Հանրապետությունը ի հեճուկս մեր ընդդիմադիրների հայտարարությունը այնքան բաց, այնքան ժողովրդավար երկիր է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը բանավեճի է բռնվում իր քննադատի հետ մետրոյում, եւ դա ուղիղ եթերով գնում է հենց վարչապետի էջով, դա միանշանակ դրական եմ գնահատում։ Ինչ վերաբերում է վեճին, վարչապետը դրա հետ կապված իր կարծիքը ասել է, ես համարում եմ, որ վեճի հետ կապված այդ ուղիղ եթերը հենց իրական պատկերը ցույց տալու համար է։ Այո, կան մարդիկ, բնական է, որոնք դժգոհ են, կան մարդիկ, որոնք քննադատում են։ Ես երեկ էլ եմ ասի, չի կարող ազգային ժողովի պարլամենտի դահլիճում եւ Հայաստանի Հանրապետությունում որևիցե կուսակցություն լինի 100%-ով։ Կներեք, դա բանավեճ էր։ Դե բա ինչ էր։ Բռնություն չէր։ Դե ես չեմ կարծում, լսեք, այն բռնությունը, այն բուլինգը, հա, հիմա հայտնի տենց բառ կա, որ իրականացվում է իմ նկատմամբ, վարչապետի նկատմամբ, մեր ընտանիքի անդամների նկատմամբ, մեր ընկերների նկատմամբ, հենց նույնն է, մի րոպե, մի րոպե, իմ երեխաները երեխաներ, չէ՞։ Իսկ ձեզ թվում է, հələ մի րոպե, Նարեկ ջան, մի րոպե, մի րոպե սպասեք, էլի, մի րոպե սպասեք, ես դրան պատրաստ եմ, ես դրան չեմ բողոքում։ Ես անարդարությունից եմ բողոքում, որ ձեզ թվում է, օրինակ, իմ երեխաները գրել չգիտեն, թե կարդալ չգիտեն, թե ինտերնետ չեն մտնում, հենց ձեր լրատվամիջոցները, որ Ալեն Սիմոնյան անուն, ազգանունը, չգիտեմ, մեկը 5 րոպե հարցազրույց է տալի, վերջում ասում է, «Բա այն Ալեն Սիմոնյանը», բռնում վերնագիր եք դնում, «Բա այն Ալեն Սիմոնյանը», 5 րոպե մարդը նայում, ասենք իմ երեխեքը չէ, այսինքն այդ ամեն ինչը դուք անում եք, բայց չեք նկատում մեր նկատմամբ, ներողություն, մեր նկատմամբ, վարչապետի ընտանիքի նկատմամբ, վարչապետի երեխեքի, իմ երեխեքի, իմ մոր, իմ ընտանիքի անդամների նկատմամբ, այդ չեք նկատում։ Լսեք, լսեք, Հայաստանի Հանրապետության ղեկավարը վրդովված, որովհետև խոսք ա գնացել Հայաստանի Հանրապետության սահմանի մասին, խոսք ա գնացել մեր երկրի մասին, վրդովված ասել է, բայց ես ինչ եք խոսում, մեր երկիրն է, էս ա մեր, ձեր երեխան պետք է այս երկրում ապրի, ինչ էր ասում, ասում էր, ձեր երեխան մի արեք դա, ձեր երեխան պետք է այս երկրում ապրի։ Վա, տեսակ, բան եղավ։ Ուրեմն, կրկնում եմ, դա բանավեճ ա եղել, եւ վարչապետը դրանից հետո հեն բոլոր մտահոգությունների, դեպ երևի չեմ, եթե չեմ սխալվում, առաջին հենց ձեզ ասեց Շենգավիթում, ասեց, եթե ինչ որ բան կա, որը որ ես ինչ որ չափով անցել եմ, ես ներողություն եմ խնդրում։ Հետո ուղիղ եթերում ներողություն խնդրեց, հետո մի հատ էլ ստատուս գրեց։ Ես չգիտեմ Հայաստանի Հանրապետությունում քանի երկրի ղեկավար կա, որ երբևիցե որևիցե մեկից ներողություն ա խնդրել, այլ ոչ թե դրանից հետո նույնիսկ հոխորտացել է։ Հենց որ փակեք։ Միանշ, իսկ քիչ ա եղել որ իսկ քիչ ա եղել։ Հələ մի րոպե, իսկ քիչ ա եղել որ տենց ա եղել։ Կարամ լիքը օրինակ, ոչ, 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 ոչ։ Մշտապես վարչապետը ելույթ ունի, որտեղ ասում է, որ ներողություն խնդրելը այն մարդուն, ով որ ներողություն ա խնդրում, բարձրացնում է։ Դուք հիմա ինձ ինչ եք հարցնում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այն մարդն էր, որով տենց մշտապես մարդկանցից հեռու եւ այլ, ավելի։ Չի, չի։ Իր քարտեզի վրա Արցախը չկա։ Ով ասաց չկա։ Հələ սպասի նայ։ Հա, ես հատուկ հարցում եմ։ Հեսա, բայց ինչ է։ Միշտ առանձին պահում եմ։ Լսի, էս Արցախը, էս Արցախը։ Լսի, էս Արցախը, որ սխալ գիտես, սխալ գիտես, էս Արցախը։ Ու էս չափ մասշտաբի մեջ ներողություն եմ խնդրում, Արծվիկ Մինասյանը չես գլխից, որ վերել էին այստեղ վերևի Հայաստանի քարտեզն էին կպցրել, ասում էր մեջը Սևանի ջուր չկա, թարգեք այդ մա։ Արծվաշենը, հարգելիս, ես այս փուճուրիկը, ես այս փուճուրիկը կտամ, դու առանձին պահի քո մոտ, հենց սրանք ցույց կտամ։ Հես Արծվաշենը կա, Արծվաշենը խնդրում եմ ուշադիր եղեք։ Չէ, դուք եք պահում։ Փաստաբանը, պարոն Սիմոնյան, երեկ արձագանքում էր, որ փաստորեն Կոռնիձորում երեկ Արցախի լուսանկարվել է Արցախի ֆոնին եւ ազգային անվտանգության ծառայությունը նրանց վերադառնալիս հեռախոսները խլել է ձեռքից, տարել են ոստիկանություն, այնտեղ ասել են, եթե այդքան կարոտել եք Արցախը, վերադարձրեք այնտեղ, հանձնվեք, այս ամեն ինչը որքան Իսկ ինչ եք, իսկ ինչ եք, ուզում եմ հարցնեմ, իսկ ինչ եք, իսկ ինչ եք Արցախ ասում, ուզում եմ հասկանամ։ Ինձ հետաքրքիր է, զուտ հետաքրքիր է։ Իսկ ինչ եք այդ դեպքում վատ զգում, երբ որ Հայաստանի Հանրապետության ինչ-որ տարածքներին ադրբեջանական անվանումներ են տա, ենթադրենք Սևանին ինչ-որ մեկը ինչ-որ տեղ այլ անվանում է տալի, վատ եք զգում, ինչ եք վատ զգում։ Ինձ ոնց հետաքրքիր է, չեմ հասկանում։ Ներողություն, Արցախը հայկական է։ Հա, հասկացա, հասկացա։ Իսկ ուզում եմ հասկանամ, իսկ ուզում եմ հասկանամ, իսկ ինչի այդ նույն Ղարաբաղի սահմանադրության անվանումը չեք տալիս։ Ուղղակի հետաքրքիր, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություններին։ Դա միջազգային Ինչի չեք տալիս։ հիմնականում կիրառվում։ Որովհետև դուք բոլորդ քաղաքականացված եք եւ դուք բոլորդ զբաղված եք պահանջատիրական, սխալ էի անում, պահանջատիրական բաներ ներկայացնելով։ Այդ դեպքում ես ձեզ խնդրում եմ, վատ մի զգացեք, որ ինչ որ մի երկրում ինչ որ մի մարդ կարող է Հայաստանի Հանրապետության Երևանին ասի Երևան, Սևանին ինչ որ այլ բան ասի, աղմուկ մի բարձրացրեք։ Մի զարմացեք, մի զարմացեք։ Ոչ մեկ չի։ Ես ներողություն եմ խնդրում, Ղարաբաղն էլ, ներողություն եմ խնդրում, Ղարաբաղն էլ Ադրբեջանինն է եւ բախեք ուրիշ անդր։ Ես դրա հետ համաձայն չեմ, ես դրա հետ համաձայն չեմ։ Ես լուրջ ես ասում, դրանից հետո ինչ ա եղել։ Դրանից հետո ինչ ա եղել։ Այ այդ ձեր մտածելակերպը անջատեք Հայաստանի Հանրապետություն, բախի չէր ճանաչում 30 տարի այդ անկախը Հայաստան, էս է Հայաստանի Հանրապետությունը։ Սա է, սրանից էս կողմ Թուրքիա է, սրանից էս կողմ Վրաստան է, եւ Ջավախքը Հայաստան չի, Ջավախքը Վրաստան է։ Սրանից ներքև Պարսկաստան է, սրանից էս կողմ Ադրբեջան է։ Հանեք այդ, հեսա Արծվաշենը սպանել եք, պուճուրա, մոտիկ բերեմ, նայ։ Փակեք, քանի դեռ դուք նման բաներ եք ասում, մի զարմացեք, որ մեզ դրա դիմաց ասելու են Զանգեզուր, Սևանին, չգիտեմ այդ անունը ինչա, ինչ, Գյորջա են ասում։ Լսեք, հիմա որ մանկապարտեզ չի։ Ուրեմն կրկնում եմ։ Նախ եկեք չհամատենք, որտեվ ես չգիտեմ վերջին անգամ իրան երբ են ասել։ Գնացեք նայեք, կգաք ինձ կասեք վերջին։ Կպատասխանեմ, ստեղ եմ, չեմ գնում։ Տնեք, բայց ինչա ձեզ։ Եկա լինի վերջացնում։ Ուղղակի սրա շարունակություն։ Կշարունակենք, ստեղ եմ։ Ինչ էր հարցը։ Ինչի են տարել, չգիտեմ, դիմեք ազգային անվտանգության։ Ես ազգային անվտանգության տնօրենը չեմ։ Ես հարցնում եմ, ասում, կարող է վտանգավոր լինի եւ դրական պատասխանը։ Ինչը վտանգավոր լինի։ Ինչը վտանգավոր լինի։ Ֆոնին նկարվել է։ Ես չգիտեմ Արցախի ֆոնին նկարվելը ինչա նշանակում, ներողություն։ Վայ, ձեզնից լավ ով պետք է իմանա, դուք էիք Աղդամի ֆոնին։ Ակնան ձեր հայրենիքը չէ՞։ Լսի, ես Ակնա բառ չեմ օգտագործել, Աղդամ եմ ասել, հա, դա մեկ։ Երկրորդը, ես դրա մասին 100 անգամ խոսել եմ, երրորդը սխալ եմ արել, հարգելիներս, որտեվ եղել եմ այդ նույն ձեր տրամաբանության մեջ, ձեր տրամաբանության մեջ եմ եղել, ոչ մի թիզականի տրամաբանության մեջ եմ եղել։ Մտածել եմ, ինձ էլ են ներարկել, որ դու պիտի սրանով չբավարարվես, դու պիտի սենց նստես, նայես գետից, Արաքս գետից այն կողմ ու երազես, որ Ադրբեջանը թուլանա, մենք մի օր հարձակվելու ենք, կամ Թուրքիան թուլանա, մի օր հարձակվելու ենք։ Իսկ դա ազգի կոտորման, վերացման ամենակարճ ճանապարհն է։ Ու այո, ես սխալ եմ արել։ Էլի կա այդ հիշա։ Չէ, չէ, Նարեկ ջան, չէ, պարոն Կիրակոսյան, այս աղջիկն է հարց տալու։ Մի րոպե։ Պետք է սպանել, պետք է խեղդել այն ամենապուճուր բանի մեջ, որովհետև եթե դու դա չես խեղդում, դու սա ես կորցնում։ Հենց դու դա չխեղդեցիր, էս լինելու է ջարդած, կտրտած Ռուսաստանի մաս կամ ընդհանրապես չի լինելու։ Ախր ես զարմանում եմ, որ դուք այսօրվա աշխարհում չեք հասկանում, որ ես չգիտեմ, ասենք, չգիտեմ, այդ եթերով կարամ այդ բանը ասեմ, թե չէ, բայց այսօր աշխարհում կանոններ չեն գործում։ Երեխեք, ով է, եթե մի կողմից, մյուս կողմից հարևանները որոշեցին գան եւ իրար ձեռ սեղմեն, ողջունեն, ով է մեզ փրկելու։ Ոչ մեկ, ոչ մեկ։ Եվրոպացիները շատ ջղայն հայտարարություն են անելու, շատ ջղայն վրդովվելու են։ Ռուսները ասել են՝ «Мы вам позвоним», պարսիկներն էլ ահավոր զբաղված են։ Ժողովուրդ, ռեալ, երեխեք, այդ կենացները, այդ դոշ ծեծելը թարգեք։ Հայաստանի Հանրապետությունը սեպտեմբերի 21 նշում եք, դուք թե չեք նշում։ Նշում եք, թե չեք նշում։ Նշում եք, հարց տվեմ տալի, նշում եք, ինչի մասին է դա։ Նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետությունը անկախացել է։ Ինչով է անկախացել։ Էս տարածքով է անկախացել։ Սա է, նորից, էս կողմը Հայաստան չի։ Այն կողմը, սա հայկական լեռնաշխարհ է։ Միգուցե ինչ որ տարբեր կենդանիներ եւ բույսեր կան, որոնք հայկական անվանումներ ունեն։ Սա Թուրքիա է, սա Ադրբեջան է, սա Վրաստան, սա Պարսկաստան։ Փակեք այդ թեման։ Մի րոպե, իր հարցը վերջացնեմ, Նարեկ կգամ ստեղ, էլի։ Դուք շատ եք, ես մենակ։ Երկու տարի առաջ Ազգային ժողովում երբ հարց հնչեցվեց Սահմանադրության փոփոխության մասին, որ Ադրբեջանը ասում է, պետք է Սահմանադրությունը Հայաստանը փոխի, որ մենք խաղաղության պայմանագիր կնքենք, դուք երկու տարի առաջ ասացիք, եթե նման բան արվի, դա երկկողմանի պետք է լինի։ Ադրբեջանի Սահմանադրության մեջ եւս կան Հայաստանի նկատմամբ Ժողովուրդ, հիմա հրաժարվել եք։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ այն փոփոխությունները, որոնք որ նախատեսվում են, մասնավորապես ես եմ ասել, այն փոփոխությունները, որոնք նախատեսվում են, արվում են Հայաստանի Հանրապետության շահերի համար։ Դրանք չեն արվում Ադրբեջանի շահերի համար։ Դրանք արվում են Հայաստանի Հանրապետության գոյատևման, Հայաստանի Հանրապետության գոյության, ապագայի համար։ Եւ դա արվում է մեր կողմից այդ նպատակներով։ Ադրբեջանը, լսեք, դե թող մտածեն, լսեք, լսեք, դե թող մտածեն այն մարդիկ, ովքեր որ ասում են, որ Ադրբեջանը մի օր կթուլանա, մենք կեթանք եւ ռևանշիզմով կզբաղվենք։ Թող այդ մարդիկ եւ իրանք իրար հետ զրուցեն։ Մենք անում ենք սա Հայաստանի Հանրապետության։ Ինչ պահանջ։ Լսեք, որովհետև մենք այդ սահմանադրությունը չենք փոխում Ադրբեջանի պահանջով, ձեր մտածելակերպը փոխեք։ Մենք այդ սահմանադրությունը փոխում ենք, որովհետև Ռուսաստանը հիմա կրակում է Ուկրաինայի վրա, բանը, Ամերիկան եւ Իսրայելը կրակում են Պարսկաստանի վրա, Իրանը կրակում է միևնույն ժամանակ բոլոր իր հարևանների վրա, եւ ինչպես Կարինեն արդարացի նշեց, Թրամփը ասել է, որ գործում է ուժի իրավունքը։ Մենք դա 2 տարի առաջ այլ իրավիճակ էր եւ քաղաքական գործչի համար եւ ընդհանրապես մարդու համար ամենավատ բանն է, որ ինքը փոխվող աշխարհի մեջ ինքը նույն այլ բանը չասեմ, նույն բանն է փոխվում։ Որ մենք ոչինչ չենք կարող Ադրբեջանին ասել եւ միևնույն է չի ընդունելու դրա համար։ Լսի, ես չգիտեմ մենք կարող ենք թե չենք կարող նման բան ասել, որովհետեւ մենք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը բանակցել ենք եւ խաղաղության պայմանագրի մեջ նման կետ չկա, եւ խաղաղության պայմանագրի մեջ բոլոր կետերը երկկողմ են։ Ես կասկածում եմ խիստ ձեր ընդպնդման մեջ, թե մենք կարող ենք թե չենք կարող, բայց միևնույն ժամանակ չեմ ուզում, չգիտեմ, ինչ-որ մուսկուլների չափման տրամաբանության մեջ մտնել Ադրբեջանի Հանրապետության հետ, որովհետեւ նման օրակարգ չկա։ Ես չեմ մտածում ձեր պես։ Ես մտածում եմ, որ Հայաստանի Հանրապետությանը պետք է, որ ինքը լավ զորք ունենա։ Ես անենց եմ անում, որ Հայաստանի Հանրապետության բանակը լավ զինվի եւ կարողանա իրեն պաշտպանել։ Ես չեմ մտածում, որ ես պետք է Ադրբեջանին, Թուրքիային, Վրաստանին ինչ որ բան պարտադրեմ, որ վաղը ինքը մտածի ինչ որ բան։ Ես մտածում եմ Հայաստանի Հանրապետության շահերի մասին եւ Հայաստանի Հանրապետության շահը ասում է, որ մենք պետք է ունենանք այն սահմանադրությունը, որը առիթ չտա որևիցե մեկին մեզ որպես տարածաշրջանում վտանգ դիտարկի։ Եւ ես սա համարում եմ այն բաներից մեկը, որը որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինձ սատարում է։ Փայլակ, վերջապես հասանք քեզ։ Նարէ ջան, կգամ, ստեղ եմ, արդեն մի ժաման բան եմ տալիս, ճեպազրույց եմ տալիս։ Տեսեք, ամեն անգամ իշխանությունը Եկեք մի քիչ առաջ գնանք, էլի։ Ամեն անգամ իշխանությունը խմբագրում է իր հայտարարությունները, Արցախը Հայաստանը եւ ծափահարեք Արցախում եւ Հայաստանում ապագա կա։ Հիմա նաև այս ամեն ինչը հանրությունը իր աչքի առաջ ունենալով չի կարող ունենալ հիմնավոր կասկածներ, մտահոգություններ, որ այսօրվա այս ձեր հայտարարությունները եւս մեկ տարի հետո կարող են դիտվել սխալ եւ օրինակ ասվել, որ օրինակ դե սխալ ենք ասել, որ օրինակ այս ինչ հատվածը մերն էր, ինչ հատվածը մերն էր, սա առաջին հարցը։ Առաջին պատասխան հիշես, որ իհարկե կարող է, բայց ակնհայտ է, որ այն գործողությունները եւ այն մարտավարությունը, որը որ իրականացնում է այսօրվա իշխանությունը, կոնկրետ ռեզուլտատներ է բերում։ Այսինքն հողի վրա բան է փոխվում։ Հիմա ակնհայտ է, որ ինչ որ պա ուրիշ քաղաքական իրավիճակ անում, երբ որ դուք դա ասում եք, այդ ժամանակ այնտեղ կար ռուսական խաղաղապահ ուժեր եւ իրավիճակը այլ էր, եւ տրամադրվածությունը եւ պատկերացումը նույնպես այլ էր, հա, բայց հետո եկավ նոր իրավիճակ։ Ես չեմ կարող նույն գնահատականը տամ երկու տարբեր իրավիճակի մեջ եւ կրկնում եմ, կարևորը այն է, թե հողի վրա մենք ինչ ունենք։ Հողի վրա մենք ունենք խաղաղություն։ Ի դեպ, լավ հիշեցի, այդ Ղարաբաղի հետ կապված, որ ասում եք ապագա կա եւ այլն եւ այլն, ես եմ դա ասել, բայց դրանից հետո մեր պարլամենտում գտնվող ուժերը տոնում էին Ղարաբաղում իշխանություն վերցնելը եւ դրանից 3 օր հետո թուղթ ստորագրեցին, որով լուծարեցին ձեր կողմից այն որ տարբեր հիմա բան եք, տենց բոլորը դոշ են ծեծում։ Իմիջիալս այնց հետաքրքիր է, նկատել եք, որ քաղաքական ընդդիմությունը Ղարաբաղի, դուք ավելի այսօր ընդդիմադիր եք, լուրջ եմ ասում, այսօրվա լրագրողները շատ ավելի ընդդիմադիր են, քան պարլամենտի ընդդիմադիրները։ Քանի անգամ եք տեսել, չէ, խոսույթը լավ, թող տենց ասեմ, խոսույթը, ես չեմ, ընդդիմադիր լինելու մեջ վատ բան չկա իմիջիալոց, ես չգիտեմ, դու էլ օրեն ծանր արձագանքեցիր Ալեքսանյանի ասացի, դուք էլ եք ծանր, ընդդիմադիր լինելու մեջ վատ բան չկա, եթե դու դրա մասին չի խոսքը, լսի, հասկանալի է, լավ է, բայց այսօր մեր ընդդիմությունը տեսել եք, որ Ղարաբաղի մասին խոսում։ Դուք ձեզ ասում եք, եթե ես լինեի 2021-ին, անցյալի մասին, չէ, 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 այ ապրես, անցյալի մասին է խոսում։ Եթե ես 2020 թվականին այսօրվա պարլամենտ չեմ նայել, չեմ նայել, Նարեկը նոր մի հատ մեջ բերում է, արեց, բանը, շոկ ապրեցի ու լավա որ չեմ նայել։ Բանը, մեր քաղաքական ընդդիմադիրները խոսում են այսօր Ղարաբաղի մասին։ Ով։ Ռոբերտ Քոչարյանը աշտարակում բնակիչների հետ հանդիպմանը երբ հարց հնչեց, խոսեց արցախցիների Արցախ վերադարձի իրավունքի Այսինքն չենք ուզում, այսինքն չենք ուզում։ Իրանք իրանց մասը էլ Ղարաբաղը չի ուզում, Ղարաբաղը հայկական չի համարում, մնացում է։ Լավ, ինձ թվում է, եղավ փուլ առ փուլ հետևողական աշխատանքով ինքը Հայաստանի ինչքան բան կար տվեց ռուսներին։ Պարոն Սիմոնյան, երկրորդ հարցը Փայլակը։ Երեկ Արարատ Միրզոյանը հաստատեց, որ համագործակցել է ԱԱԾ-ի հետ։ Հիմա դա գործակալ է, թե գործակալ չի, կուզենամ դուք պատասխանեք, որովհետև նույն այդպես համագործակցել ԱԱԾ-ի հետ կոնտեքստով, օրինակ, չգիտեմ, կաթողիկոսի եղբորն է մեղադրում, որ KGB-ի գործակալ է եւ այլն։ Ո՞րն է տարբերությունը։ Նախ կոռեկտ չեմ համարում ձեր հարցը եւ պետք է ասեմ, որ համեմատականներ անցկացնել այդ երկու անձնավորությունների միջև ուղղակի անընդունելի է։ Մեկ այլ հարց է, երբ որ ձեզ հիմա ձեզ բոլորիդ, եթե ԱԱՑ-ն հրավիրի, Հայաստանի Հանրապետության ԱԱՑ-ն հրավիրի եւ ասի, ներողություն եմ խնդրում, եթե դուք տեսնեք, որ ինչ որ զինվոր է, պայմանական եմ ասում, մեր սահմանը անցնում, անպայման կասեք, կարծում դրա հրավիրելու կարիքն էլ չկա։ Իսկ մի բան է, երբ որ դու գնում ես Սովետական Միության այլ երկրի ազգային անվտանգությանը հավատարմության երդում ես տալիս։ Մենք ունենք ԱԱՑ-ի, մենք ունենք լավ աշխատող իրավապահ մարմիններ, այդ թվում նաև մեր ազգային անվտանգությունը, եւ ունենք շատ, շատ, շատ լավ մարդիկ, ովքեր որ այդ ծառայությանը օգնում են Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովել։ Ես, եթե առիթ լինի, ինչ որ բան լինում է, որ ես համարում եմ, որ ԱԱՑ-ի բանը տնօրենը պետք է իմանա, ես անձամբ զանգահարում եմ իրեն եւ ասում եմ, որ նման վտանգ կա։ Ձեր հարցը անտեղի հարց է։ Մենք կրկնում ենք, չի կարա նման համեմատություն տեղ չի կարա։ Լավ, դե իր հայրենիքն է, բա մեզ խի է ներկայացնում այլ երկրում։ Թող իր հայրենիքն է, թող անձնագիրը հայկական հանձնի։ Լավ էլի խնդրում եմ, լավ էլի խնդրում եմ։ Իսկ դուք վստահ եք, որ հիմա այդ բանը, այդ համագործակցությունը չի շարունակվում։ Հիբրիդային պատերազմի, դե բա որ վստահ չեք, որ դուք վստահ չեք, ես տեղեկություն չունեմ, բայց ես համոզմունք ունեմ, որ շարունակվել է, շարունակվում է ու շարունակվելու է, եւ հիբրիդային, օրինակ, այն օրվա վերջի հարցազրույցի հիման վրա, որովհետեւ ներքաշել երրորդ երկիրը հայաստանյան ներքաղաքական բաների մեջ եւ օգտագործելով դիրքը հարցազրույց տալ Հայաստանի ներքաղաքական գործունեության մասին, դա եւս դրա այդ հարձակումների առնչությամբ։ Ես մի րոպե, Նարեկի եղն է ճիշտ ասում։ Պարոն Սիմոնյան, դուք որ ասում եք Իսկ վերջանալու է այս ամեն ինչը։ Պատին են դեմ տվել, էլ չեմ կարող, շատ են։ Կներես, ես խոսամ, դու հոգնես։ Պարոն Սիմոնյան, դուք որ ասում եք, այս կողմը Թուրքիան, այս կողմը Իրանն, այն կողմը Ադրբեջանն է, բայց հիմա ով է ասում, որ Հայաստանի տարածքը սա չէ, դու ես ասում։ Ես նման բան չեմ ասել, խնդրում եմ մի։ Դա կասես ինձ այս կողմը ինչ է։ Ադրբեջանը, բայց երբ որ, չէ, ներողություն, երբ որ մենք ասում ենք, որ դա մեր պատմության մասին ենք խոսում, մեր պատմական անցյալին ենք անդրադառնում, դա չի նշանակում, որ մենք վաղը այն տաքսու վարորդի նման ասելու ենք քշի Թուրքիա կամ հարձակվելու ենք Ադրբեջանի։ Իսկ արդյոք դա նշանակում է, որ Մոնղոլիայի, իսկ արդյոք դա նշանակում է, որ Մոնղոլիայի վարչապետը, հիշում եք, նա լավ կատակ արեց, չեմ հիշում ինչ առիթով, ասեց, ես էլ հիմա տարածքային պահանջներ եւ պատմական պահանջներ կներկայացնեմ։ Ժողովուրդ, կա իրավական փաստաթուղթ, Նարեկ ջան, իրավական փաստաթուղթ, ես ձեզ իզուր չհարցրեցի, կարաս չընդհատես։ Պատմությունը չի լինում ջնջել, պատմությունը չի ջնջել, չես կարա ջնջես, դա անհնար է։ Ես խոսում եմ այսօրվա մասին եւ ապագայի մասին։ Ապագայի մասին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը սա է։ Եվ ես կվերադառնամ։ Սա է Հայաստանի Հանրապետությունը։ Իրավական, գործում էր, հա։ Բանա, ուրեմն իրավական առումով փաստաթուղթ գոյություն։ Հիմա դուք լրագրող եք, չէ՞։ Հիմա եթե ես ձեզ պայմանական, հա, ուզենամ ներս չթողնեմ, դուք կասեք ես հավատարմագրում անցած եմ։ Աստեղ օրենք գործեց, հա։ Հայաստանի Հանրապետությունը սեպտեմբերի 21-ին ասել է, էս Հայաստանի Հանրապետությունն է։ Իմ ասածը դա է, որ սա Հայաստանի Հանրապետությունն է։ Թե հիմա դուք ձեր տանը, ես մեր տանը կենաց կխմենք, կասենք, էս բանա ոնց է, իմ տատն էլ Ղարսում է։ Ես մենք Ղարսում, չգիտեմ, երկաթի կամուրջ կար, այնտեղ տունն է, տատիկիս մաման այնտեղից ա եղել եւ այլն եւ այլն։ Բայց Հայաստանը սա է, ժողովուրդ։ Սա է, ու յուրաքանչյուր այն խոսակցություն, որը որ դուք ասում եք, դա նույն ռեակցիան է առաջացնում մեր հարևանների մոտ, ինչը որ մեր մոտ առաջացնում է, երբ որ Սևանին չէին ասում։ Մի խոսքով, չեմ էլ ուզում կրկնեմ։ Նույնը ինչ որ մեր մոտ է ասում, իմ ասած ընդամենը դա է, Նարեկ ջան։ Ինչի, որովհետև դու հայ ես եւ Հայաստանի մոլորակումն է, դա անհամա։ Իսկ ինչի է, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, ես չեմ ասում իրանց նա եղել, ախր հասկացի ինչ եմ ասում։ Ես դուք խոսում եք էմոցիաներից, ես ասում եմ, որ Հայաստանից բացի այլ երկիր կա մոլորակի վրա։ Այլ երկիր կա, այլ էմոցիա կա, այլ մայր կա, որը երեխայ է կորցրել, այլ գերեզման կա, որը որ միգուցե հայկական կամ չգիտեմ վրացական, ռուսական զինվոր, դրա համար, չգիտեմ, վստահ մի ասա, որտեղ Կալիֆոռնիայում տենց խոսակցություններ գնում է։ Բայց այնուամենայնիվ, դրա համար, ժողովուրդ, դուք էլ եք ինչ որ ձևով պաշտոնյաներ, հա, դուք կարծիք ստեղծող մարդիկ եք։ Հայաստանի Հանրապետության փաստաթղթով, Հայաստանի Հանրապետության կադաստրի վկայականով, էսա կադաստրի վկայականում կան անճշտություններ մեր հարևանի հետ, ինչպես Հայաստանի Հանրապետությունում երևի բոլոր իրանց տների եւ բնականների հետ ունեն։ Հիմա մեր հարևանի հետ պայմանավորվել ենք, որ այդ կադաստրով սահմանագծումը անում ենք, էսա, ու իրար վրա չենք կրակում, չենք սպանում։ Կներեք, երեք հատ։ Այն ջան, ցավոք բանում, այսօր էլ չկար։ Որտեղից տվյալ, որ հենց սեպտեմբերին, եթե սահմանադրական Անի ջան, այդ եմ ասում, այդ եմ ասում, ցավոք բանում, ցավոք բանում, Չէ, Անի ջան, Անի ջան, լսի, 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 մեր ընդդիմադիրներն են ասել, մեր ընդդիմադիրներն են ասել, լսեք, Ես այս հարցին պատասխանել եմ 1 ժամ 10 րոպե առաջ։ Չէ, բայց եթե հետաքրքրական տվյալներ, մի ժամ, չէ, չկա, չէ, չէ, չկա, Անի ջան, լսի, լսի, ցավը տամ։ 1 ժամ 15 րոպե առաջ համ իրան եմ պատասխանել, համ իրան եմ պատասխանել, հա, 3 անգամ ես հարցին պատասխանել։ Խնդրեմ, Կարինե ջան, մի րոպե։ Տեսեք, այդ դիրքորոշումը եւ սպառնալիքները Նիկոլ Փաշինյանի Անի ջան, պատասխանել եմ, ցավը տամ։ Ստեղծում, որ Փաշինյանը Ալիևի տասովշիկն է։ Օրինակ Թաթոյանն ասում է Ալիևի տասովշիկը սպառնում է պատերազմում։ Նայ, նախ չի կարելի երկրի վարչապետի մասին տենց խոսել։ Դու գլուխները պատով են տալի, որ տենց մեջ բերում են անում, պետք է հասկանալ նրանք իրանք ում տասովշիկներն են, բայց դու մի մեջ բերի, ամեն մի վատ բան չի, որ պետք է մեջ բերել, չէ՞ որ դու կին ես, մայր ես, չէ, բայց ասենք թե լսի, լսի, շատ սխալ են անում, որ հարձակվում են, բայց մի մտի այդ խոսակցության մեջ, իրանք էլ գլուխները պատով են տալիս, թող գնան իրանք հասկանան, թե իրանք ում տասովշիկներն են ու ինչ գումարի դիմաց։ Ասա։ Այ, Անի, սպանեցի, չի կարելի կեսից գալ, կգնամ հեսա, ընկերներդ կես կքննադատեն։ Չեմ պատասխանելու։ Ասել եմ, Անի, պատասխանել եմ, ցավը տամ։ Անի ջան, պատասխանել եմ այդ հարցին, ցավը տամ, պատասխանել եմ։ Դուք ատելություն եք ի դեպ տարածում արցախցիների հանդեպ։ Դուք Երեխեք, գնամ, երևի դուք, ես գնամ, դուք ավարտեք, ասա։ Անի ջան, մի րոպե, մի րոպե, մի րոպե, սպասեմ, սպասեմ։ Կարամ պատասխանել, կարամ պատասխանել, կարամ պատասխանել, հետո քեզ։ Բայց Անի ջան, ռազմամիջոցները շարունակում են արցախցիներին իրականացնել։ Մի Կարին ջան, ստոպ, ստոպ, Կարին ջան, Կարին ջան, հիմա սպառնում ես ինձ, սպառնում ես։ Կարաս հանգստանաս, կարաս հանգստանաս, կարաս հանգստանաս։ Կգնաս քո ղեկավարին, կասես, թող ինքը մտածի, որ ինքը իրա սաղ կյանք պատասխանատվություն է տալու, պատասխան է տալու բոլոր այն բաների համար, որոնք տեղի են ունեցել իրա նախագահության նախագահություն բառնել Կարինե, Կարինե ջան, դու իմ մասին մի մտածի, դու մի մտածի, դու մի մտածի, դու մի մտածի, դու դրա մասին մի մտածի։ Արցախը հանձնել է Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, երբ որ Հայաստանի Հանրապետությունն էին, ասենց կտոր-կտոր տալիս ռուսներին, երբ որ բանակցային գործընթացի մեջ սխալ բանակցություններ էին անում, եւ այդ իմիջիայլոց այդ առաջարկը ուժի մեջ է, եւ ես հա ի դեպ քաղաքից էիր հարցնում, ես եթերով ուզում եմ առաջարկեմ Ռոբերտ Քոչարյանին կամ որևիցե այլ ընդդիմադիր գործչին ուղիղ եթերով, վարչապետը մի ամիս է արդեն փողոցում է հանրապետության ժողովրդի հետ շփվում ուղիղ եթերով, ես առաջարկում եմ նրանց մի շաբաթ որևիցե տեղ գնալ եւ ուղղակի քայլել եւ այդ հարցերի բոլոր պատասխանները ինձ թվում է Քոչարյանը կգտնի։ Նարեկ ջան, խնդրեմ։ Լսի, կարող է եւ ռեյտինգի խնդիր ունի։ Քաղաքական գործիչ է, այս Ռոբերտ Քոչարյանը ընդհանրապես ռեյտինգ չունի։ Բանանք ստացած չենք, տժում ենք, տժում ենք, տժում ենք։ Ես անձամբ տժում եմ։ Ես Ռոբերտ Քոչարյանի նմանը, Ռոբերտ Քոչարյանը, չէ, ինչի, Ռոբերտ, ես Ռոբերտ Քոչարյանի իր նախագահության օրոք, երբ որ կաֆեներում մարդ էին սպանում այդ ժամանակ, անհանգստություն չունեի, երբ որ մարտի 1 էր տեղի ունենում, այն վաղ անհանգստություն չունեի, երբ որ հոկտեմբերի 27 էր տեղի ունենում, այն վաղ անհանգստություն։ Հիմա տժում եմ, տժում եմ մնացածի վրա, որովհետև այդ քաղաքական գործիչներ շատ լավ է, Թոթե ջան, Թոթե ջան, Թոթե ջան, Թոթե ջան։ Ծաղրել երևի, ծաղրել, հա։ Կարամ պատասխանեմ, կարամ պատասխանեմ։ Անի ջան, ցավդ տանեմ, ախր այսօր քո երեկոն չի, է։ Խնդրեմ։ Պարբերաբար ձեզ մեղադրում են, որ մարզերում են ձեր ձայները, Երևանում դուք շատ քիչ ձայն ունեք, համակիրներ չունեք, Շենգավիթյան հանդիպումը ինչ ցույց տվեց։ Շենգավիթյան հանդիպումը ցույց տվեց, որ Երևանում նույնպես ունենք համակիրներ առնվազն եւ այդ համակիրների հետ կապված շփումը շարունակվելու է քարոզարշավի ժամանակ շատ ավելի ինտենսիվ, ու հələ դուք ուշադրություն դարձրեք, որ Նիկոլ Փաշինյանը վարչապետը ելույթներ, քաղաքական ելույթներ, միտինգներ չի անում, եւ ես որպես մեծ սիրահար իր հռետորական արվեստի, իր խոսքի, իր անկեղծության, իր անձնվության, իր մարդկանցից մեկը լինելու շատ անհամբեր սպասում եմ այդ ելույթներին։ Ժողովուրդ, ինձ թվում է հերիք է։